Շախմատի ֆիդեի վարպետ, ԽՍՀՄ սպորտի վարպետ Հովիկ Խալիկյանը հյուրընկալվել էր Վանաձորի շախմատի մասնագիտացված մանկապատանեկան մարզադպրոցում։ Հանդիպման նպատակն է շախմատիստներին ներկայացնել շախմատ խաղի իր տարբերակը, որը վերջինիս համոզմամբ շախմատն ավելի հետաքրքիր կդարձնի։ Հիմնականում արքայի դերն է ուժեղացնում, որովհետև մեր սովորական շախմատում, ինչպես գիտենք, արքան պաշտպանության կարիք է զգում, անընդհատ պաշտպանում են։ Հիմա ինքը ասում է, որ ինչու պիտի ասենք այդպես լինի, մի տեսակ անարդար է և արքան որպես հզոր, հզորություն, պետք չի, որ այդ վիճակում լինի, էլի, այդ խղճուկ վիճակում, որ իրեն անընդհատ պաշտպանում չէ, որ արքան ասոցացվում է հզորության ուժի հետ։ Վաստակավոր մարզիչը փոխում է նաև խաղի անվանումը, շախմատ նշանակում է մահ արքային, այս խաղը Խալիկյանն անվանել է լիդեր։ Նոր տարբերակում նա հնարավորություն է տալիս արքային տեղաշարժվելու և ինքն իրեն պաշտպանելու։ Ես առաջարկում եմ այս նոր խաղի ժամանակ, որ արքան քայլի նաև ձիու նման ու զարմանալի հետաքրքիր ֆիգուր է դառնում այդ արքան։ Արքան մասնակցում է խաղի բոլոր պրոցեսներին, արքան դառնում է ինքը թիրախի դերից, արդեն ինքը դառնում է խաղի ակտիվ մասնակից, ինքը ոչ թե ինչ-որ ուժերի ներգրավումա, որ իր կողքը նստեն, իրեն պաշտպանեն, որ հանգած մատ չլինի, ինքը նաև կարողանում է մասնակցել այդ պրոցեսներին և ինքը օժանդակել մյուս ֆիգուրներին։ Լիդերում առաջարկվում է նաև հանել փոխատեղության կանոնը, հանել պատհասկացությունը, փոփոխությունը կատարվել նաև արդեն 8-րդ հորիզոնականում զինվորի փոխակերպման մեջ։ Զինվորը հասնում է 8-րդ հորիզոնական, նա փոխարկվում է ոչ թե թակով, այլ փոխարդում է այն ֆիգուրով, որը խաղատախտակի վրա այդ պահին չկա։ Այսինքն գնում է զինանոցի հարստացման գաղափարն ենք ներդնում, արսենալի հարստացումը։ Հանդիպման ընթացքում շախմատի ֆիդեի վարպետը պատասխանեց նաև ներկաների հարցերին։ Հանդիպում իր բնույթով նաև վարպետության դաս էր, որի ընթացքում պատանի շախմատիստները մասնակցեցին և միմյանց հետ պայքարեցին առաջարկված լիդեր տարբերակով։ Խաղը կիրառելիության դեպքում կարող է մեծ հետաքրքրություն առաջացնել ոչ միայն սիրողական, այլև պրոֆեսիոնալ մրցաշարերում։ Ամեն դեպքում պետք է մրցաշարերով այդ փորձությունը անցնի։ Այսպես հա բոլորը կգան, կասեն, խաղան նույնիսկ յոգական մակարդակով, բայց հենց որ լինի պաշտոնական արդեն մրցաշարեր, այդ արդեն կդիտվի լուրջ։ Ու կդիմանա այդ փորձությանը, թե չէ, արդեն չենք կարող ասել։ Այդտեղ դա ցույց կտա։ Հովիկ Խալիկյանն ասում է, այս խաղում փոխվում է խաղի փիլիսոփայությունն ու հոգեբանությունը։ Այն մատաղ սերնդին կօգնի ավելի քիչ կախված լինել համակարգչից և կարող է զարգացնել ինտուիտիվ մտածելակերպը և պայքարի ոգի ձևավորել։ Աշխեն Սուքիասյան, Անդրանիկ Եղիազարյան, Թղթապանակ։